Անահիտ Մաթևոսյանի ընտանիքն արդեն 10 տարի է բնակվում է այս տնակում։ Տնակացվածն էլ 4 փայտե պատն ու ծածկն է, ներսում 2 մահճակալ ու մի վառարան։ Երեխաների համար նախատեսված մահճակալը օրերս է ջարդվել որպես վառելափայտ օգտագործվել։ Նույն բախտին է արժանացել նաև սպասկապահարանը։ Մեր երեխան որ ժիլետով քնի, կուրտկի տիպի ժիլետով քնի, էլ ինչ, սպասեմ։ Չէ, մահավոր է, բաբշե, այս տնակները շատ ահավոր է։ Իսկ հույսը չունենք մենք, չգիտեմ, ինչ օր եղավ։ Գոյնաստեղից ենք սեին քարով սարկեինք, էլի մենք մեզի ջանդամ։ Էդել չկա, էդել 20 օր չի եղնի, սի քաղաքապետարանինն է։ Դիմում ներկայացրել եք, թե անցյալ տարի սնունդի մարել եմ տարել, վարը փայտի համարել եմ տարել, մինչև հիմա լավ ոչ, փայտը կա ոչ է սնունդը։ Ու ես չգիտեմ իրան կոմ կուդամ։ Կամ տալուց մնին տները ստուգեն նոր տամ։ Տնակը զրկված է կոմունալ բոլոր պայմաններից։ Ջուր չկա, սանիտարահիգենիկ վիճակը վատթարագույնի է հասել։ Առնետներն էլ տարին բոլոր ակտիվ են, ասում է տանտիկինը։ Ջուրը տան մեջը կսառի։ Ոչ կոմունալ հարմարություններ կա, ջուրը կկրենք վայնի ոստիկանությունից։ Բրեի կանգնենք ենք ամեն մեկս մի օր մոր հալը ծնենք բերենք։ Ոչ է կոմունալ հարմարություններ կա։ Շատ ծանր է պայմանները։ Ինքան որ կգոյատևենք, ոչ թե կաբրինք։ Ավակ որդին երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատության սան է։ Միայն հանգստյան օրերն է ծնողների հետ անցկացնում։ Հարևանուհու Հասմիկ Գևորքյանի թորը եւս նույն հաստատությունն է հաճախում։ Տիկին Հասմիկի տնակի պայմանները նույնպես չեն տարբերվում հարևաններից։ Սակայն ինչպես նաե ասում, այդ խնդիրները մղվել են երկրորդ պլան։ Ունեցած հիվանդություններն այնքան շատ են ու բազմաթիվ, որ հիմա առաջնահերթ է համարում իր առողջությունը։ Էլ արդեն հոգնել եմ հիվանդանոցից տրուց։ Հոգնի, ամեն րոպե հիվանդանոցի դռներն եմ, ինչ մեր խելքը կարծում բանեմ չեն են, ամ, իպակ տարած, իսուրկ տարած, սաղ ստեղ գրած է, սաղ, դրնան տանին է ստուգել։ Կարքային թոշակի գումարի ձրկվելուց հետո 60-ամյա Հասմիկ Գևորքյանը ապրում է իր խնամակալության տակ գտնվող քրոջ աղջկա թոշակի 13,000 դրամի հասնող գումարով։ Ապրել ասվածն էլ մեղմ է հնչում։ Մի կերպ այս ու այն կողմից պարտկանելով են գոյատևում, նշում է կինը, և մեկը մյուսի ետևից ցույց է տալիս իր հիվանդությունների բժշկական եզրակացությունները։ Ես եղնի հաշվան տամ մարդ, ես չկրնանամ, թոշակ ստանամ, այսօր վար ես նայեմ, թե ով ընձպի տա ես ուտեմ, մինչև երբ սպես ապրեմ։ Սուկցակ սրդի տերերը։ Այսիկ ծավազր գող, այսիկ դոլցիլ դոշկա, այսիկ շակարի տեղը, համեց ուղծավ եմ տեղել։ Կարքային թոշակի գումարից օգտվել է 4 տարի։ Սկզբում երկրորդ, ապա երրորդ կարգի հաշմանդամ են նրան ճանաչել։ Այս տարեց սկզբին տիկին Հասմիկի առողջական վիճակը բավարար են գնահատել ու վերջինս գոյատևման միակ աղբյուրից էլ է զրկվել։ Ընդիսա, որ քուկը չի եղնի։ Սեցի հազարած հիվանդություն ունի, արդեն լավ ես գնա, փող կուզեր, իր կուզեր, իր դեմ ընձեր, իր բան չսավի միջալոց, ես թողի սա, բապշի հիվանդանոցը չեմ էրտա, բապշը արդեն ստեղս է ասել, էրտար կալով, էրտար կալով։ 224 տարածքի մոդուլներ կոչվող տնակներում ապրող շուրջ 11 ընտանիքի սոցիալական վիճակը մեկը մյուսից էականորեն չի տարբերվում։ Բրի նայես, որ տեսնես ինչ վիճակ է տան վիճակը, բաց լարիվ արանքները, ճիգյուներ են անձրևավորտերը, մեկ կողմից դուս կուկան, խոնավորերին, ծույդորերին վարելիք չկա, ահավոր վիճակ է, տոլ կվարենք, տո ցելաֆոնի են շշերից կվարենք, ապրելատ պես կավրենք։ Բնակիչները ոչ միայն իրենց սոցիալական վիճակից են դժգոհում, այլև տեղի իշխանությունների իրենց նկատմամբ ունեցած անտարբեր վերաբերմունքից։ Տիրովին տերն է տարել, անտերին գելը, այս է նրանց հաստատ համոզմունքը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։